Ջիրինովսկու երազանքը չկատարվեց, Արարատը դեռ հայերին է չէ։ Այսօր Ռուսաստանը հրաժեշտ է տալիս Վլադիմիր Ջիրինովսկուն, նրան սիրում էին ոչ միայն տանը, այլև դրսում։ Այսօր ապրիլի 8-ին Ռուսաստանը հրաժեշտ է տալիս ժամանակակից պատմության ամենավառ քաղաքական գործիչներից մեկի Վլադիմիր Ժիրինովսկուն, լիբերալ-դեմոկրատական կուսակցության առաջնորդին, հիշել են իր կանխատեսումներով ու անհավանական վերլուծական նվերով ոչ միայն Ռուսաստանի քաղաքացիներին. Այս պահին Մոսկվայի և համայն Ռուսիո պատրիարք Կիրիլը Քրիստոսի ամենափրկիչ տաճարում մատուցում է լիբերալ-դեմոկրատական կուսակցության ղեկավար Վլադիմիր Ժիրինովսկու հոգեհանգստի արարողությունը, ներկային քաղաքական գործչի հարազատները, ընկերները, շատ այլ քաղաքացիներ, պետական գործիչներ, հանրային դեմքեր։ Վլադիմիր Ժիրինովսկու հուղարկավորությունը տեղի կունենա Նովոդևիչի գերեզմանատանը։ Այսօր Հայաստանում նույնպես սկում են շատերը, այնպես ինչպես Ռուսաստանում։ Ի վերջո, նա շատ հաճախ և շատ ակնածանքով էր խոսում հայ ժողովրդի և նրա փորձությունների մասին։ Մեկ տարի առաջ Ռոսիա մեկ ալիքով Վլադիմիր Սոլովյովի հետ կիրակնորյա երեկո հաղորդման ժամանակ քաղաքական գործիչը հետաքրքիր կանխատեսում արեց Հարավկովկասյան տարածաշրջանում իրավիճակի զարգացման վերաբերյալ։ Նա վստահեցրել է, որ ռուսական դիվանագիտությունը մեծ բարձունքների կհասնի, եթե կոշտ կանոն լինի։ Քաղաքական գործիչը նշել է, որ Թուրքական կողմը կստանա Իդլիբը, իսկ Բաթումին կստանա Լեռնային Ղարաբաղի դիմաց։ Արարատը ձերն է լինելու, դուք հայերդ կստանաք Արարատը, Կարսը, Արդահանը, եթե կոշտ ռեժիմ լինի, ինչպես թագավորի օրոք, իսկ եթե լինի Ելցինի նման, Երևանը նույնպես շուտով կխլեն ձեզանից, ասել է նա։ Վլադիմիր Պուտինն իր ցավակցությունն է հայտնել Վլադիմիր Ժիրինովսկու մահվան կապակցությամբ։ ՌԴ նախագահը նաև նշել է, որ քաղաքական գործիչը շատ բան է արել ռուսական պարլամենտարիզմի ներպետական օրենսդրության ձևավորման ու զարգացման համար, մշտապես աշխատել է անխոնջ ի բարօրություն հայրենիքի։ Միխայել Միշուստինը լրագրողներին մեկնաբանելով Ժիրինովսկու մահը, ցավակցություն է հայտնել նրա մտերիմներին և անվանել իսկական հայրենասեր, ով իր կյանքը նվիրել է հայրենիքին միլիոնավոր ռուսների ծառայելուն։ Սոբյանինը ցավակցություն է հայտնել Վլադիմիր Ժիրինովսկու ընտանիքին և ընկերներին, նշելով, որ նա տաղանդավոր անձնավորություն է, ով կրքոտ և համարձակորեն պաշտպանել է իր կարծիքը և իր ղեկավարած կուսակցության ծրագիրը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ժամանել է լիբերալ-դեմոկրատական կուսակցության առաջնորդ Պեդումայի բոլոր գումարումների պատգամավոր Վլադիմիր Ժիրինովսկու հրաժեշտի արարողությանը։ Ժիրինովսկու քաղաքացիական հոգեհանգստի արարողությունը կազմակերպվել է Միությունների տան սյունասրահում։ Արարողությունից հետո քաղաքական գործչին կհուղարկավորեն Նովոդևիչյան գերեզմանատանը։ Նշենք, որ այսօր ապրիլի 8-ին Ռուսաստանը հրաժեշտ է տալիս ժամանակակից պատմության ամենավառ քաղաքական գործիչներից մեկին Վլադիմիր Ժիրինովսկուն։ Մոսկվայի և համայն Ռուսիո պատրիարք Կիրիլը Քրիստոսի ամենափրկիչ տարածճարում մատուցելու է լիբերալ-դեմոկրատական կուսակցության ղեկավար Վլադիմիր Ժիրինովսկու հոգեհանգստի արարողությունը, ներկային քաղաքական գործչի հարազատները, ընկերները, շատ այլ քաղաքացիներ, պետական գործիչներ, հանրային դեմքեր։ Վլադիմիր Ժիրինովսկու հուղարկավորությունը տեղի կունենա Նովոդևիչի գերեզմանատանը։ Բրյուսելում ավելի քան 4 ժամ տևած եռակողմ քննարկումներից հետո ներկայացնելով որոշ մանրամասներ Եվրախորհրդի նախագահ Շառլ Միշելը հայտնել է, որ կողմերը համաձայնել են քայլեր կատարել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ բանակցության ուղղությամբ։ Այդ գործընթացում շոշափվելու են խաղաղության հավանական համաձայնագրին առնչվող բոլոր կարևոր բաղադրիչները, նշել է Միշելը։ Եվրախորհրդի նախագահը հանդիպումը գնահատել է գերազանց ու կառուցողական։ Տարածաշրջանային և անվտանգության հարցերով ռուսաստանցի քաղաքագետ Գրիգորի Տրոֆիմչուկը առաջին լրատվականի հետ զրույցում մեկնաբանելով տեղի Շառլ Միշելի հովանավորությամբ Հայաստանի ու Ադրբեջանի առաջնորդների միջև տեղի ունեցած հանդիպումը նշեց. Եվրոպական հանդիպման արդյունքները ավանդական են, ստանդարտ, չեմ ուզում ասել դատարկ։ Այստեղ գլխավորը ոչ թե կոնկրետ ընդունված համաձայնագրերն են, այլ Բրյուսելի և Արևմուտքի կայուն կուրսը Մոսկվայից Ղարաբաղի վերաբերյալ նախաձեռնությունը խլելու ուղղությամբ։ Նույն պատճառով Մոսկվան պարբերաբար բանակներ է վարում Եվրոպական բանակցությունների նախաշեմին, իսկ նման հայտարարություններից անմիջապես հետո նաև Բաքվի և Երևանի ղեկավարների հետ հակամարտությունը լուծելու համար։ Բրյուսելի նախաձեռնությունը միշտ երկրորդական էր երևում, միևնույն ժամանակ և Արևմուտքը, և Բրյուսելը դեռ պատրաստ չեն գնալ հենց այդ քայլին, անցնելով այն սահմանը, որը կտրուկ կուրվագծեր Ղարաբաղի հարցում մենաշնոր ունենալու իրենց հավակնությունը։ Կարծում եմ, որ նման քայլը երկար սպասեցնել չի տա, քանի որ այնտեղ ակնկալում են ուկրաինական իրավիճակում Ռուսաստանի Դաշնության ավելի խիստ ներգրավվածությունը, ինչը թույլ չի տա նույնքան ուշադրությամբ հետևել Ղարաբաղյան գործերին պատերազմի շարունակությանը։
Ուստի ըստ մեր զրուցակցի Բրյուսելում առայժմ քննարկվում են նույն կետերը, ինչ Մոսկվայում Ադրբեջանը հայկական սահմանի, խաղաղության պայմանագրի, տրանսպորտային երթուղիների, ապաշրջափակման և այլ հարցերը։ Փաստաթղթերը դեռ կան, աշխատանքային խմբեր կան, բայց գործնականում կոնկրետ փոփոխություններ չկան։ Սա վկայում է պատերազմի նոր փուլի մոտենալու մասին, որը շատերին ձեռնատու է որպես Ռուսաստանի դեմ նոր ճակատ։ Ղարաբաղյան խնդրի իրական կարգավորումը չի կարող լինել, եթե Ուկրաինայում ռազմական գործողություն շատ մոտ են զարգանում, ինչը անխուսափելիորեն կազդի ողջ հետխորհրդային տարածքի վրա, նկատել է Տրոֆիմչուկը։ Մեր զրուցակիցը գտնում է, որ Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության պայմանագիրը նման ֆոնի վրա դժվար թե հուսալիորեն և մշտապես դադարեցնի պատերազմը տարածաշրջանում։ Խաղաղության պայմանագիրը իրավական ձևականություն է, ուստի այն չի կարող ինքնանպատակ լինել, ամեն ինչ կարելի է ստորագրել։ Հիմնական նպատակը խաղաղությունն է Ղարաբաղի շուրջ, բայց դա սկզբունքորեն անհասանելի է։ Խոսելով այն մասին, որ Արևմուտքն այսօր ակտիվ քայլեր է անում Ղարաբաղի անհակամարտության կարգավորման գործընթացում, Մոսկվային մենաշնորհային դիրքերից զրկելու համար մեր զրուցակիցը նշեց. Բրյուսելն այսօր էլ ավելի ակտիվորեն փնտրում է Մոսկվայի դիրքորոշման այդ բայցը, որին կարող է հարվածել հույս ունենալով նրա թուլության վրա։ Սակայն եթե այս պահին հայ-ադրբեջանական բանակցություններում հերթական անգամ չկարողացան հստակեցնել բացառությամբ ընդհանուր արտահայտությունների և ցանկությունների, ապա դա նշանակում է, որ Արևմուտքը դեռ հարմար պահ չի հարմարում իր համար Ղարաբաղյան իրավիճակը վերափոխելու համար, այդ թվում հիմնական խաղաթղթերը, ինչպեսին են Ղարաբաղի անկախության ճանաչումը։ Ռուս-ուկրաինական խնդրից բացի Տրոֆիմչուկի խոսքերով կան նաև այլ ռազմավարական հարցեր, որոնք Արևմուտքը դեռ իր համար չի հստակեցրել, մասնավորապես Եվրոպայի կարիքների համար ադրբեջանական հումքի դերը, ռուսական ազխաջերածինների մի մասը փոխարինելու հարցում և ընդհանուր առմամբ Ադրբեջանի նկատմամբ համապատասխան վերաբերմունք ցույց տալը, եզրափակեց մեր զրուցակիցը։ Լրագիրը ԵՄ-ի զրուցակիցն է հայկառուցողական կուսակցության նախագահ Ադրիաս Ղուկասյանը։ Պարոն Ղուկասյան, ինչպես եք գնահատում Բրյուսելում կայացած եռակողմ հանդիպումն ու դրա արդյունքում արված հայտարարությունները։ Այսօրվա պայմաններում, երբ Ռուսաստանի Դաշնության կողմից խախտված են ՄԱԿ-ի կանոնադրությունը և Հելսինկյան եզրափակիչ ակտը, իհարկե, չի կարող գործել Մինսկի խմբի համանախագահող ձևաչափը։ Եվ այստեղ շատ կարևոր էր Եվրամիության գործոնը, որն ըստ էության նոր ձևաչափի ձևավորման հնարավորություն տվեց։ Սա է գլխավոր փոփոխությունը բանակցային գործընթացում, մյուս կարևոր փոփոխությունն այն է, որ այս 24 տարիների ընթացքում Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները Միսկի խմբի համանախագահողների հետ քննարկում էին խաղաղ համապարփակ պայմանագրի հիմնարար սկզբունքները։ Այսինքն, բանակցությունների առարկան հիմնարար սկզբունքներն էին, որի հիման վրա պետք է կնքվեր խաղաղության համապարփակ պայմանագիր, որն արդեն պետք է մշակեին արտգործնախարարները։ Կարելի է ասել, որ ըստ էության հիմնարար սկզբունքների քննարկման այդ փուլը ավարտվեց, որովհետև Բրյուսելում որոշում կայացվեց սկսել արդեն խաղաղության պայմանագրի պատրաստման աշխատանքները։ Նիկոլ Փաշինյանի կառավարության նիստում այսօրվա ելույթից հասկանալի էր, որ այդ հիմնարար սկզբունքները համաձայնեցված չեն, և սա վկայում է, որ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները շատ դժվար են ընթանալու։ Այդ 24 տարիների ընթացքում ամբողջ տրամաբանությունը եղել է ստեղծել այն հենարանը, որի հիման վրա արդեն խաղաղության պայմանագիրը կարող է կազմվել, ներառելով բոլոր տեխնիկական հարցերը, իսկ եթե գլխավոր հիմնարար սկզբունքների շուրջ համաձայնություն չկա, այդ աշխատանքը շատ ավելի դժվար է դառնում։ Կարևոր է Եվրամիության դերակատարությունը, որը կապում է բանակցությունների ընթացքը Եվրամիության հետ համագործակցության հարցի հետ։ Սա նորություն չէ, 2011 թվականին Եվրախորհրդարանը որոշում էր ընդունել Հայաստանի և Ադրբեջանի հետ ասոցացման պայմանագրեր կնքելու համար, Եվրախորհուրդը Եվրահանձնաժողովի կողմից քաղաքական պայմաններ սահմանելու մասին որոշում էր կայացրել, որի համաձայն Ադրբեջանի և Հայաստանի համար ասոցացման նախապայման էլ ընդունել մադրիդյան սկզբունքները, այսինքն և Ադրբեջանը և Հայաստանը պետք է պարտավորվեին Եվրամիության առջև, որ իրենք այս սկզբունքների հիման վրա են կարգավորելու Արցախի հարցը։ Այսօր այդ հանգամանքը չի կարող դեր ունենալ, այսինքն Եվրահանձնաժողովը չի կարող անկաշկանդ լինել, նախկինում Եվրախորհրդարանի ընդունած որոշումների տրամաբանությունից հեռու գնալ, այսինքն որպես միջնորդող և կարգավորմանը նպաստող միջազգային սուբյեկտ, Եվրամիությունը բնականաբար ունի նախկինում բազմիցս արտահայտած իր դիրքորոշումը, այն է, սատարում է Մինսկի խմբի առաջարկներին և վերջնական կարգավորումը տեսնում է Արցախում հանրակվե անցկացնելու մեջ։ Եվ մնացած բոլոր այն կարգավորման տարերը, որոնք Մինսկի խումբը մշակել էր, այսինքն ես
չեմ կարծում, որ խաղաղ կարգավորման բովանդակության հարցում Եվրամիության մոտ կարող է փոփոխություն լինել, եւ բնականաբար հարցը պատտելու են նույն հարցերի շուրջ։ Ինչ նկատվեց Արցախի հարցը հետին պլան մղված չէր այս բանակցություններում։ Ձևակերպումը, որը տրված էր, ըստ որի կողմերը պետք է կնքեն խաղաղության պայմանագիր, որտեղ կներառվեն բոլոր անհրաժեշտ հարցերը, տարբեր մեկնաբանությունների տեղ է թողնում։ Ադրբեջանի ԱԳՆ-ն մեկնաբանեց, որ դա նշանակում է Արցախի կարգավորման հարցը դուրս է այդ շրջանակից։ Հայաստանը Նիկոլ Փաշինյանի շուրթերով այսօր հայտարարեց, որ Արցախի կարգավիճակի հարցի կարգավորումը անհրաժեշտ է խաղաղության պայմանագիր կնքելու համար։ Այսինքն տեսանելի է, որ հիմնարար սկզբունքները դեռևս համաձայնեցված չեն կողմերի միջև, և խաղաղության պայմանագիր մշակելու շուրջ այդ գործընթացը նման պայմաններում բավական ծանր է լինելու։ Չի կարելի ասել, որ լրիվ զրո է խաղաղ կարգավորման հարցը, բայց մշուշոտ է այս ձևաչափի կարողությունը խաղաղ կարգավորման հարցում պիտանի հարթակ դառնալու տեսանկյունից։